Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանի բացում ենք փակագծերը հաղորդաշարն է։ Տաղավարում հյուրընկալել եմ լրագրող Ոսկան Սարգսյանին։ Այսօր փորձելու ենք խոսել Արցախից, խոսելու ենք ներքին մեր քաղաքական Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններից, առադառնալու ենք հանրակրթական խնդիրներին, ինչպես նաև Տավուշում ինչ է տեղի ունենում եւ ինչ խնդիր ունի այսօր Տավուշի բնակիչը։ Բարի ձեզ, Ոսկան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Երեկվա օրը, եթե ամփոփենք, բավականին բուրն էր։ Փաստորեն Փարիզի քաղաքապետը երեկ ուղեկցեց Լեռնային Ղարաբաղ ուղեկցող հումանիտար բեռը, համացանցում հայտնվեցին բեռնատարները, որոնց լուսանկարներում երևաց, որ ոչ թե գրված է Լեռնային Ղարաբաղին է տրվում օգնությունը, այլ Արցախին։ Սա դարձավ մի կողմից արդեն մեր իշխանություններին քննադատող որոշակի հայտարարություններ, որ Ֆրանսիան մեզ դիմում է որպես Արցախ, դուք դիմում եք որպես Լեռնային Ղարաբաղ։ Ի նշան երախտագիտության Ստեփանակերտում բարձացվեց փաստորեն Ֆրանսիայի դրոշը։ Կորնիձորում հումանիտար շտաբ է բացվում, Արցախի նախագահը եւ Փարիզի քաղաքապետը Գորիսում համատեղ ասուլիս կազմակերպեցին։ Օգոստոսի 29-ից մի խումբ արցախցիներ փակել են Աղդամի Ասկերյան տանող այդ ճանապարհը, որպեսզի ադրբեջանական հումանիտար բեռները չկարողանան մտնել Արցախ։ Հիկմետ Հաջիևը հայտարարեց, որ 24 ժամվա ընթացքում Լաչինի ճանապարհը կբացվի, եթե հնարավորություն տան Աղդամով այդ բեռնատարները նորից հասնեն Արցախ։ Միջազգային դիտարկումներին կանրադառնան քիչ ուշ, բայց ամեն դեպքում այս բուրըն իրադարձությունները, եթե վերցնենք, իրականացավ ֆրանսիական բեռնատարների ֆոնի վրա։ Այդ բեռնատարները գալիս են հումանիտար իրոք ճգնաժամը ինչ որտեղ խնդիրները լուծելու համար, թե իրենք ունեն քաղաքական ենթատեքստեր, որոնց մասին դեռ բարձ չեն բարձրաձայնում։ Շնորհակալություն, մարի, որ հերում կարել եք ձեր սրահում, հնարավորություն եք տալիս կարևոր խնդիրների շուրջ բարձրաձայնելու։ Նախ ստեղծված այս իրավիճակը Արցախի շուրջ եւ ճանապարհի փակումը, բերձորեւ ճանապարհի փակումը, ինչի հետևանք է։ Հետևանք է պատերազմի, հետևանք է նաեւ Նիկոլ Փաշինյանի կողմից միակողմանիորեն 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում կայացած հանդիպման ժամանակ Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու։ Այսինքն Ալիևի ախորժակը քանի գնալով գրգռվում է, ասում են թե ախորժակը ուտելից է բացվում։ Հիմա նա դիմադրության չի հանդիպում հանձինս Հայաստանի իշխանության, որը չգիտեմ թե ինչ օրակարգ է սպասարկում, հայկական օրակարգ չէ, եւ դրսից թելադրված օրակարգ է, եւ դա նոր չէ, դա արդեն ավելի քան 5 տարի է։ Այսինքն առանց Արցախի կարգավիճակ ճշտելու, առանց Արցախի բնակող հայ բնակիչների, հայ մարդկանց իրավունքները, անվտանգության երաշխիքներ տալու, միակողմանորեն ինչի դիմաց ես ճանաչել Արցախը Ադրբեջանի մասին։ Եվ քեզ ինչ իրավունքով, երբ որ մեր սահմանադրության նախաբանում անկախության հռչակագրում գրված է, որ Հայաստանը տեր է, այսինքն Արցախին։ Արցախին, իսկ միակողմանիորեն, առանց որևէ բանավոր ինչ որ պայմանավորվածություններով, ինչ հիշում եք, չէ՞, դա Նիկոլ Փաշինյանի վարկագիծն է։ Չէ, նախ չեմ բանակցում Արցախի հարցով, որովհետև ես մանդատ չունեմ բանակցելու, հետո ինչ ուզում եմ բանակցում եմ, ով ինչ կարող է ինձ ասել, ինչ ուզում եմ բանակցում, այնն էլ վերելակում եմ բանակցում, թե որտեղ է բանակցում։ Ալիևը կիրթ ու կառուցողական մարդու տպավորություն է թողնում, եւ մի օր էլ նաեւ չգիտենք թե որտեղ է ստորագրում այդ
20 թվականի նոյեմբերի 9-ի կամ 10-ի կապիտուլյացիան, չգիտենք ինքը ստորագրել է թե իր անունից են ասել, եւ այդ շոկ կապիտուլյացիան ունի նաեւ բանավոր գաղտնի մաս, որ մենք դեռ չգիտենք, չէ՞ որ այն ժամանակ նախնական տարբերակում կար Տավուշի 7 գյուղերի եւ նաեւ Տիգրանաշենի անվան, հետո Սևակը ջնջվեց, ներկայացին որպես ստաձեռքբերում, հնարավոր է որ բանավոր պայմանավորվածություն է եղել, որ հետա այս միանգամից ցյուտվի հայ ժողովրդը, միանգամից դա չի կարող այդ դառը գավաթը միանգամից ըմբել, պետք է մաս-մաս ոնց որ հետո դրանից հետո Շունիկի տարածքը 5000-ը տվեցինք, հաջորդը մեր այս երիտասարդներին ենք, հետո Շունիկի տարածքներ տվեցինք, տասնյակ կիլոմետր իմ հրամանով են տվել, այսինքն ինչի համար են տրվել, իշխանա Սեբլիջի 30%-ի համար չենք կռվելու, մեր զինվորները այդ բարձր սարերում, որտեղ տային մեծ մասը ջուն է, ինչի կանգնեն, երբ որ զինվորը սահմանում կանգնած է, դա արդեն դա մեր անվտանգության երաշխիք չէ, կամ երբ որ ասում է, եթե սահմանագծում ու սահմանազատում արվի, ուրեմն պողպատ է, անվտանգության պողպատ է երաշխիք, նման բան աշխարհում չկա, բազմաթիվ երկրներ մեր սահմանագծում ու սահմանազատում կա, ասենք Իրաքի եւ Թուրքիայի միջեւ, Իրաքի եւ Սիրիայի, բայց ինչ է խանգարում, որ ասենք Թուրքիան խախտի, իրաք միակ հիրաշխավորը մեր բանակն է, որը հետևողականորեն քանդում են մեր անվտանգության երաշխի, փոխանակ մեր բանակ ամրապնդենք, փոխանակ Արցախի հարցի խնդրին միջազգանորեն ձեռքերը լվանում են, ինչ են շնորհակում Երևանի քաղաքապետի քաղաքական տեխնատուն, ասում են ինձ Արցախից հարցեր մի տվեք, իսկ Փարիզի քաղաքապետը հումանիտար բերև ուղեկցում, բացի հումանիտար բերդը նաև Արցախ է գրված, ավտոմեքենան ինչպես դուք նկատեցիք, ավտոմեքենաների վրա գրված է Արցախ, ոչ թե իսկ Նիկոլ Փաշինյան երբեք կամ Ղարաբաղ բառն է օգտագործում, կամ Լեռնային Ղարաբաղ, իսկ Արցախ ասելով դա արդեն հասկանում եք, որ դա հայեցի անունն է, հայկական ենք նկա, իսկ Ղարաբաղ ասելով, Ղարաբաղ անունը հետագայում է դարձել, նույնիսկ թուրքերեն էլ չի, դա պարսկական Սևայգի պարսկերն է, որ Սևագի է նշանակում, բայց հայկական պատմական Արցախ նահանգին, ինչու ենք ասում, ասենք Լեռնային Ղարաբաղ, դա թուրքի, նույն ձևով Էյվազնին ու Չայզամին հիշեք, Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ ճանապարհի 21 կիլոմետր տվեց, ասես Էյվազնին ու Չայզամին, այդ ինքը չի ասում, իրան ասում են, ինքը դրսիորակարգ սպասարկում, ինքն էլ բարձրաձայնում է, ես լավ, եթե հիմա հայկական կողմը այսպես է տրամադրված, այդ դեպքում Ֆրանսիայի պատվիրակության անելիքը ո՞րն է լինելու, ընդ որում ինչպես դուք եք ասում, եթե Ավինյանը հրաժարվում է այդ հարցին պատասխանելուց, այդ Փարիզի քաղաքապետը ոչ միայն տեղի ունեցողը նմանեցնում է ցեղասպանության, նշում է, որ մարդիկ արժանապատիվ չեն կարողանում ապրել իրենց հենց հողի վրա, և իրենց ուղերձը մեկն է հստակ հարգել միջազգային իրավունքը, և նույնիսկ դիմում են Էմանուել Մակրոնին, որ նա օգտագործի իր դիրքը Արցախի ժողովրդի իրավունքների բանաձև ընդունելու համար։ Հիմա այս իրավիճակում բեռները հասան Կորնիձոր, հաշվարկված էր, չէ՞, որ ամեն դեպքում կարող է և այդ բեռները չհասնել Արցախ։ Իհարկե, Ֆրանսիան սա եւս մեկ անգամ աշխարհին ցույց տալու համար, որ արցախցիների ահազանգները իրավացի են, ասեմ, Ֆրանսիան իրավունք ունի եւ պետք է խառնվի, որովհետեւ Ֆրանսիան Մինսկին խմբի համանախագահ երրորդ երկրներից մեկն է, բայց քանի որ ռուս-թուրքական համաձայնություն է կայացել, այս 20 թվականի պատերազմը, ինչպես 16 թվականի պատերազմը չէր կարող առանց ռուս-թուրքական համաձայնության լինել, եւ պատահական չէ, որ Շոյգուն, Ռուսաստանի պաշտպանության նախարարը հայտարարեց, որ մենք Թուրքիա հետ համատեղ բարդ օպերացիա իրականացրինք Ղարաբաղում։ Ո՞րն է Ռուսաստանի նպատակը, նպատակն այն է Թուրքիայի հետ հարաբերություններով մեր հաշվին նաև իրենց հարցերը կարգավորեն, ռուս-թուրքական հարաբերությունները շատ բազմազան են, Սիրիա կա, ատոմակայան կառուցելու կա, նաև ցորենի գործարք, բազմ ուրիշ խնդիրներ կա, ՆԱՏՕ-ի հետ հարաբերություններ, գազ մատակամ թուրքական հոսք, եւ այս հարաբերությունների մեջ ռուս-թուրքական գործարք կայացին, ասենք նոյեմբերի 9-ի հայտարարության կամ կապիտուլյացիա, այսինքն Ֆրանսիայի շանսերը քիչ են այստեղ, Ֆրանսիան ինքը հակադրվում է նաեւ Ուկրաինայում ռուսաց, եւ Ֆրանսիան զենք է մատակարարում Ուկրաինայի, եւ բնականաբար Ֆրանսիան չի համակերպում, որ ռուս-թուրքական այս գործարքը կայանա հարավային Կովկասում, Ֆրանսիան ունի շահեր եւ պաշտպանում է, այնպես չէ, որ Ֆրանսիան չէր հաշվարկել, թե ինչ կարող է լինել, եւ այնպես չէ, որ
Bolor depcăm Franța țuni îi șahir zut haicăcan șahir aspasar cum da. Franța am ei haicăcan hamai ca ev naev Macron naev dar ne cațiuni bolor dep naev zainer stanalu hai întrogneri zainer stanalu chintir ca batiet naev Franța ni șahir nu ni ev Կարող է հետագայում նաև ինչ-որ մի պահի համաձայնության գա Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, այնպես չի, որ գիտեք ինչ, մենք միշտ սովորենք, որ մեզ կան, փրկեն, բայց այդպես չի լինում, եթե մենք մեր գործոնը զրոացրել ենք, հույսներս դրել ենք ուրիշների վրա, դա նշանակում է, որ մենք խաղաք հարթ ենք, մենք ռուսներն են, մենք ֆրանսիացիները, մենք ամերիկացիները, բայց ինչ եղավ, հայկական գործոնը ինչ եղավ, զրոացրին, ես 5 տարում մեր հայկական, ինչու զրոացրին, այդքան հիմար էին, թե ուրիշ ծրագիր էին սպասում, ես չեմ կարծում, որ հիմար էին, եթե հիմար լինեին, 5 տարի իշխանություն չէին պահին, մանավանդ պատերազմ պարտությունից հետո։ Ուզում եք ասել, որ Ֆրանսիան այդ բեռնատարները հետ չի բերի կորնի ձորից։ Դե Ֆրանսիա, եթե այդ քայլը անող, նաև կունենա այլ քայլեր, այսինքն նա կարող է դա ընդհանրապես շախմատային պարտիայի սկզբնա խաղի, այսինքն դրան կարող են հետևել այլ քայլեր։ Ֆրանսիան, եթե Ֆրանսիան, ասում եմ, Ֆրանսիան ինչքան էլ որ այնտեղ դաշինքի մաս է, եւ եթե մենք Ֆրանսիան ինքնույն երբեք, ասենք, չի գնա իրավիճակի սրմ։ Սուրեն Սահակյանը մի գրառում էր կատարել Facebook-յան սոցիալական ցանցում, Արա Պապյանն էլ կիսվել էր, որ Մակրոնի ջանքերի շնորհի եւ մասնակցությամբ Բրյուսելում կկայանա Լաչինի Միջանցկի հարցով հրատապ հանդիպում։ Սա ինչի մասին է խոսում, սա հենց արդեն երեկվա ստացած այդ արդյունքներն են այդ արձագանք։ Ես կարծում եմ, ես չգիտեմ ինֆորմացիայի աղբյուրը ում է հողում անում ինքը, ասենք ցանկացած ինֆորմացիա պետք է իր սկզբնախբյուրը լինի եւ ինչքանով իրազեկ ու հավաստի ստուգված ինֆորմացիա, բայց որ ասենք Ալիևի դիրքերը շատ ուժեղ չեն, ուղղակի հայկական կողմը չի հակադա, ասենք Հայաստանը չի, Հայաստանը չի, նույնիսկ Հայաստանի իշխանությունը, որտեղ սխալ է նույնական ասել, ասենք Նիկոլ Փաշինյանին Հայաստանի հետ, երբ որ Նիկոլ Փաշինյանը չի հակադարձում, Ալիևը արդեն ավելի նոր պահանջնա, գիտի որ քիչ ժամանակ ունի, քանի դեռ աշխարհը Ուկրաինայով է զբաղված, այս հարցը վերջնականապես լուծելու համար, իսկ ինչ է Կարմիր Մահիկի ինկերությունը, որ այսօր պետք է դիվանագիտական ներկայացուցիչներին Ադրբեջանում հավատարմել բերեին այդ ճանապարհը, որը այսինքն ակնա աղդամ Ստեփանակերտ ճանապարհ ցույց տային այդ հումանիտար կոչված ճակատավորումը, որտեղ ով Կարմիր Մահիկի ինկերության ներկայացուցիչը Ադրբեջանի Միջլիսի պատգամավոր պատգամավորը, իսկ Ադրբեջան Միջլիսի պատգամավոր կարող է լինել միայն Ալիևի կամուկ, այսինքն այնտեղ մարդասիրական ոչ մի բան չի կարող լինել, որում արցախցիները այդ մուտքը պատկերացնում են նաև հետագայում բավականին վտանգներով, այսինքն եթե նրանք, ասենք ինչ են նշանակում այդ ինտեգրվելը, այդ ինտեգրվել ասողներին պետք է ուղարկել Բաքու, թող իրանք ինտեգրվեն, որտեղ նշանակում է շրջանության մեջ մտնել ադրբեջանական մանաթը, հարկ մուծվի Ադրբեջան պետությանը, ծառայեն ադրբեջանական բանակում, ադրբեջանական բանակում, դատարական խնդիրներով գնան Բաքվի դատարան, ադրբեջանցի դատավորը նաս դատի գնան, հասնեն Բաքու, իրանց երեխեքը սովորեն Ադրբեջանում, դա հնարավոր բան չի, որտեղ տեսեք, ոսկա մենք ասում ենք Արցախը պետք է, Արցախը կդիման, արցախցիներ դիմացեք, որքան դիմանան, չէ՞ որ խոսքերով, հայտարարություններով, Արայք Հարությունյանն է, չէ՞, մեկ անգամ ասեց, որ կոչերով այս ամենը պահպանել արդեն բավականին դժվար է, Արցախի նախագահին նկատուններ, նկատի ունենք, որ մենք էլ են կոչեր անում, աշխարհներ են կոչ անում, բայց ինչքան կարող են ժողովուրդը դիմանալ, սովամահությունը արդեն ուսումնական տարին է սկսում բավականին նոր, բայց ո՞վ է իրավիճակի պատասխանատուն, նա տեսնենք ո՞վ է պատասխանատուն եւ ինչ կարելի անել, ո՞վ է իրավիճակի պատասխանատուն, երբ որ ճանապարհը բաց էր եւ միլիարդավոր դրամներ էր փոխանցվել, տասնյակ միլիարդավոր վարկ, իբր վարկ, բայց չի վերադարձվում, գիտենք էլ, միշտ այդպես, Արայք Հարությունյանը ինչ էլ անում, փոխանակ, ընդ որում ես Արցախից ահազանգում եմ, որ մարդկանց 3 ամսվա բնակարանային այդ վարձերը չի փոխանցվել եւ վարձակալները նրանց արդեն համոզում են, որ դուրս կան բնակարաններից, կան նաեւ այդպիսի դեպքեր, այստեղ շատ երկու նուրբ բահ կա, մեկը որ Արցախի նախագահը այդ ինստիտուտը մնացել է լեգիտիմ, քիչ թե շատ ճանաչված են, հիմա եթե Արայք Հարությունյանի գիտենք, որ ինքը ընդհանրապես ոչ մի վստահություն չի ներշնչում, հեղեղոք կերպար է, ես չեմ ուզում ավելի վատ բառեր ասեմ, ասենք նա նման չի պաշարված ամրոցի հրամանատարի,
Hertapaj, pite demkin, bolorini, porcelov inch vor harcer lucen. Este ca un jamanak, este stani. E vor ceana pare bacet, lugi de el vor caloren amior pachel. Cambor, Nicol Pașinian nasuma aranțim ghidutian puhețin ceana pare. Nu masă. Arai cartuna din necatim. Arai cartuna ca darțele, ai tai cartuna vor. Berdori ceana pare, aranții matutian, așa că puhele. Așa că care cțeț, arai cartuna din bagă. Ai gingit. Vă ține ce pata schanet. Ce asta vor ieși ce mare. Așa că ai cartuna nici, nerkin, haheri meci, ai rel, adrebejan țineri het. E vinciuet, inci, haul ksan hazard marte, vor ieși meci mas ghiurerme în aprim ce. Martic vor în ghiurerme, unele ienți sunt. Inci ai la ai cartuna. Petker, varelichi, sunt dam terchi, așa că aliuri și acarabazi, ha, de uraichi, ce piciați ori. Pașar cu tachel, e vor bana cum meng, sovita cam bana cum meng, șatan cam octagort meng, ksan talba, hink talba, tas talba, enzer cocium. Anzer na maheli, pahust. Așa că vor da patriaz mi depcum, da pahista buruma, jamkete ne șumă, te smătei că nici can jamkete, e vor sparma jamkete ca lise, da hanmen octagort. Păi ce arai ca utunia nimet copciante? Asta mi ban. În mod în topa urtiunea în nebol are ca urtiunea în dita vorial. Uzme arta ha. Lucrarii vor ira et catar va tansa urtiunea. Et tasneac miliard tavor de ramneri. Hapșta urtiunea. Maschel. Et am bosc catar va tansa urtiunea. Banchele. Încă că n-ai ra gurtin. Asmen. Rusastani harapum. Asumen. E pet cata stugvi. Vor pisi tristvi. Scapesta. Lurate. Scapes. Havastia. Vor rusastani harapum. Pescaia ca în germosner unui. Asumen vor. Asumen e pet ca stugvi. Opati stugvi. Նրանք ովքեր իրավասուն, որ Հայաստանում գազալեցակայաններ ա գնում, Գագիկ Ծառուկյանի մասին են, մամուլում տենց հրապարակում ա եղել, այդ հրապարակում պետք ա ստուգվի, Արայք Հարությունյանի միամիտ չի, որ իր անունից ան, բայց եթե գիտենանք հետևից դա հսկայական գումարներ ա այդ գազալեցակայաններն ու բենզալ, որ գնում ա ինքը, եթե Արցախից փող ա դուրս բերում, այստեղից փող ա ուղարկվում, Նիկոլ Փաշինյանն էնպես ա ներկայացնում, որ իբր իր գրպանից ա հանում տալի, այդ մեր հարկ է նա, բյուջե ա ձևավորվել, Եվ այդ հարկից վարկա անունից տրվում է Արցախին օգնություն։ Եվ նա Նիկոլ Փաշինյանն ինձ է ներկայացնում, որ փրի իր գրպանից է հանել տվել Արցախին։ Դա բնական մեր բյուջեն է, մեր մուծած հարկերից Արցախին օգնել։ Իսկ ուր ա գնացել այդ փողերը։ Ինչու՞ չի օգտագործվել։ Դա արդեն Արայք Հարությունյանի, բայց Արայք Հարությունյանի խնդիրն է եւ պատասխանատվություն, բայց մի կողմից էլ հիմա այդքան որ ասում են Արայք Հարությունյանին հանենք։ Հանենք հետո հաջորդ քայլով ալնելու։ Չէ որ այդ Արցախի նախագահի ինստիտուտը ճիշտ է շատ լեգիտիմ կառույց է։ Ժողովրդի կողմից անդրված։ Հիմա հաջորդ չես կարող արդեն այնտեղ ընտրություններ անցկացնես, որովհետև այդ վիճակին հնարավոր չի։ Հիմա չգիտեմ, այնտեղ ընդդիմություն կա թե չկա։ Ասենք ընդդիմությունը ի՞նչ է, որ մեր խումբը կա, մենք կարծես թե կա օրինակ Սամվել Բաբայանը, որը Սամվել Բաբայանը վստահություն չի ներշնչում։ Եվ մի չի էլ ներշնչել։ Որպես Սամել Բաբայանը նենց բաներ ասում, դե պետք է Արցախի հետ նենց ինձ թվում է, կարող եմ ես սխալ եմ անկալում, Սամել Բաբայանը ուզում է ինքը այդ խաղից օգուտ անի։ Հետո Սամել Բաբայանը Նիկոլայի Նիկոլ Փաշինյանի մերձավորնից Չեք վստահում։ Դուք վստահում եք։ Ես չեմ վստահում։ Ես չեմ կարող իմ տեսակետը հետ ասել, բայց դուք կարող եք։ Ես չեմ վստահում։ Դուք չեք վստահում։ Ինքը վստահություն չի ներշնչում։ Ես չգիտեմ, Արցախցիներն էլ չեն վստահում, որտեղ Սամել Բաբայանի դերը 20 թվականի պատերազմում Այդպես էլ մութ ա մնացել, նա ինչ էր անում, խորհրդական էր, ամտանգության խորհրդի քարտուղարն էր, Արցախ հերոսից հրաժարվել դա դեռ քիչ ա, Սամել Բաբայանը ինչու՞ չի ճշմարտությունն ասում, ինչու՞ չի ասում, կամ մյուսները, այդ Արցախի այդ գեներալները, Ջալալը ինչ ա անում, ուր ա Ջալալ Հարությունյանը, պատրաստվում է, հիմա Արզումանյանը, որ բանում ա, բանակի հրամանատարը մի բանտում ա քույրը նամակ ա գրել, որ իմ եղբորը Բայց պետք է այդ հրամանատարները պետք է ճշմարտությունն ասեն։ Ասեն, որովհետև մենք չգիտենք թե ասենք ինչ եղել է։ Ասենք առանձին փորձում են պատերազմի ամբողջ պարտությունը բաժանել մասերի, այս մի տեղը մեկը վախկոտություն արեց, այս մի հրամանատարը իրան ճիշտ չպահեց, բայց համընդհանուր զորահավաք անել, բանակը համալրել պատերազմի ժամանակ, բանին չարվածել Գյանջայի ռազմական օթակայանին, այդ ԱԹՍ-ների կուտակման վայրին, նաֆթամուղին, գազամուղին չարվածել, դա խո առանձին հրամանատարի խնդիր չէ։ Դա հարցեր կան, որոնց պատասխանները դեռ տրված չի լինելու։ Գիտեք ինչ, որտեղ դա պատասխանները չի կարելի ազգային ժողովի ինչ որ հանձնաժողովում թատրոն բեմադրություն անել ու նենց իբր թե հանձնաժողովը, դա պետք է դատախազություն ունենայինք մենք։ Ունենայինք դատախազություն, որ անկախ մարմին լիներ, ոչ թե
Nicol Pașinianin kitzlner, aspes. Et tatahasutyun ke parzek te, aspes inchu er Nicol Pașinian pateaz mi jamanak 20 octombrie 7-in rusakan RBK-in asum mer operatsiayi planei manamasnere ughi etherum hagortum vorpesi turkeri imanan, adrebejantsiner imanan vor menk hakahartsakum enk nakhapatus. Vor mi gelagvin gkhavor hramanatar ughi etherum pateaz mi jamanak operatsiayi manamasnere haytarum ha. Հիմա եթե նորից վերադառնանք Արցախ, փաստորեն իշխանապահությունը այս պահին այդքան էլ ցանկալի չէ։ Պետք է մի քաղաքական ուժ կամ մի առանձին անհատ չի կարող ընդդեմ որևէ բան։ Պետք է կոնսենսուս, համաձայնություն կա։ Նախ օրակարգ ձևավորեն, օրակարգ։ Ինչ են կան, մեռնա մեր քայլերը եւ ովքեր պետք է։ Արայ քարչյանը այնպես պատասխանա տալու իր կատարած այս բաների համար մի օր պատասխան է տալու, չի կարող փախչել այդ պատ, բայց հարցը հիմա այնն է, որ ամեն ինչ գցել, որ Արայք Հարությունյանն է մեղել, Արայք Հարությունյանը, բայց դուք ինչ եք անում, վերջ Արցախ մի Հայաստանի մի մարզի չափ է, իսկ ֆրանսիական պատվիրակության այստեղ լինելը ինչ է փոխելու, դա մեծ ցանկ, որովհետև երեք որքանով մենք տեսանք մամուլից նաև նույնիսկ Վագիֆ Խաչատրյանի դուստրը հանդիպեց Փարիզի քաղաքապետի հետ, որը խոստացավ զբաղվել Դա մեծ աջակցություն է, առաջին հերթին Արցախի ժողովրդին, հոգեբանական, բարոյական, մեծ աջակցություն։ Չմոռանանք, որ բռնապետ Իլհամ Ալիևի կինը Լուվրի թանգարանը վերանորոգելու համար մեծ գումարներ էր ներդրել, Լուվրի աշխարհահռչակ Լուվրի թանգարանը վերանորոգելու համար փողեր էր ներդրել և ուներ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի դեսպանի կոչում։ Այսինքն Ֆրանսիայի դերը միշտ մեծ Ֆրանսիան Փարիզը որպես աշխարհում նաև ընդհանրապես Ֆրանսիան հայտնի այնն, որ Եվրոպայի միակ երկիրն է, որ քիչ թե շատ ինքնուրույն ամնից մի քիչ թե շատ տարբերվող քաղաքականություն է վարում։ Ֆրանսիան Շարլ դե Գոլի ժամանակներից սկսած Ֆրանսիան ինքնուրույն քաղաքականություն է վարում։ Եվ դա գնահատվում է Ֆրանսիան ունի շահեր, բայց շատերը ներկայացնում են պատերազմի ժամանակ Ֆրանսիան երկու Սպուտնիկ Ալբանիակ ուներ, որոնք Հայաստանի տարածքն եկա։ Դա կոմերցիոն գործարքեր, մենք կարող ենք ունենալ, ասենք մենք էլ կարող ենք, բայց ի՞նչ են անում։ Հիմա ասենք մենք մի տարի առաջ մի հատ Ալբանիակ են արձակել իբր հայկական, միջև մի լուսանկարները չկա, ուր են այդ Ալբանիակի լուսանկարը, ինչի համար արձակեցին, ասենք սալյուտ էր, որ ասենք հրավառություն ուղարկեցին, ինչ ասենք Սնուպ Դոգին բերեցին $6 միլիոն երգեց ու շահույթն է գնաց մասնավոր ընկերության space doping ընկերության։ Ինչու պետք է պետական բյուջեն փող ծախսի թմրամոլ երկչին, որը պայմանագրի համաձայն կարող է բեմ նաև մարիխուանա ծխել, պայմանագրով այդպես կետք է։ Եվ այս որ սա Երևանը թմրամոլության մեջ խեղդված է, պետական բյուջեից փող ենք տալի, որ թմրամոլություն գովազդենք, եւ պատկերացեք ինչ։ Ուզում եք ասել, որ այդ գումարները ավելի կարևոր տեղեր կարելի է։ Դուք ճանաչում եք գնդապետ Կորյուն Ղումաշյանի, որ կարևոր գործ է անում։ Որ դրամահավաք ենք կազմակերպում, այստեղ։ Դուք էլ եք մասնակից այդ գործի։ Այդ $6 միլիոն եթե տրվեր այդ գործին։ Այսինքն նպատակը ո՞րն է։ Եթե մենք փաստացի պատրաստ մեջ ենք, իսկ սա Ղարաբաղյան առանձին հարց, Արցախյան առանձին հարց չկա, կա հայոց գոյամարտ։ Այդ Արցախյան խնդիրը, այդ գոյամարտի մի մասն։ Հետո Սյունիք, չգիտեմ, Տավուշ, բոլորը միասնական, բայց Սևանա լճի համար պայքար։ Հիմա մենք ինչ ենք անում, տալիս ենք, մենք ով ենք քերել։ Եթե ժողովուրդը գնալու է նորից, ասենք ԿՊ-ը ընտրի, վաղը մի օր Ադրբեջանը կարող է Երևանի մի թաղամաս վերցնել, ասես այստեղ թուրքի թաղ է եղել, պատմականորեն հնարավոր է, որ նաև այստեղ մուսուլմաններ են եղել, քանի որ բանը արշավանքներից հետո, ռուս-թուրքական պատերազմներից հետո այստեղ հայկական տարը քչացել է, այն ժամանակ ադրբեջանցի չի եղել, մուսուլման են համարվում։ Հիմա նորից փորձենք ամփոփել։ Արցախը որքան կարողանա դիմանալ ֆրանսիական պատվիրակությունը եւ ընդհանրապես այդ միջազգային դիտարկումները ինչին կարող են բերել։ Օրինակ Ստրասբուրգի քաղաքապետ Ժաննա Բարսեղյանն էլ անօթունելի համարում հենց ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Արցախի ժողովրդի գոյության իրավունքի ոտնահարումը անընդունելի է, Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ է, ժամանակն է պատժամիջոց սահմանել Ադրբեջանի դեմ։ Այս մասին հայտարարում է Եվրոպական խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անվտանգության եւ պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահ Նատալի Լուազոն։ Ադրբեջանը պետք է անհապաղ
անապաղ վերացնել Լեռնային Ղարաբաղի շրջափակումը։ Այս մասին խոսում է Բունդեստագի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, ընդվորում նշում է, որ այդ հումանիտար աղետի հետ կա նաև էթնիկ զտման իրական վտանգ, և անհրաժեշտ է ԵԽՀ փաստահավաք առաքելություն Լեռնային Ղարաբաղում։ Մարսելի փոխքաղաքապետը կոչ է անում այլ քաղաքներին նույնպես հանդես գալ որպես հումանիտար օգնություն ուղարկելու Արցախ, և Մակրոնը հուսով են, որ կարձագանքի իրենց դիմումին ՄԱԿ-ի ԱԽ-ում ներկայացնելու բանաձևը։ Այս մեկ օրվա ընթացքում այս մի քանի, և չմոռանանք նաև խոսել, թե ինչ է ասում Մարիա Զախարովան, որը մեղադրում է կրկին Հայաստանին, և հայտարարում, որ Լաչինի միջանցքում ներկա իրավիճակը հետևանք է Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, որի մեջ մտնում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Այսինքն այստեղ ոչ մի խոսք այն մասին, թե ինչ են անում խաղաղապահները, մենք տեսանք մեր տղաների առևանգման մի քանի օր առաջ միջադեպը, ընդ որում ըստ ադրբեջանական մամուլի նրանց հանդեպ վերաբերմունք այդքան էլ բոլորիս համար պարզ է, որ այդքան էլ կիրտ չի եղել ու քաղաքակիրտ չի եղել, հումանիտար չի եղել, թեև նրանք խոստացել են, որ 10 օրից հետո տղաները հետ կվերադառնան Հայաստան, բայց ոչ չեն վերադառնա Ադրբեջանի տարածք, այսինքն այնտեղ որտեղ պայմանավորվածություն ա եղել, որտեղ եթե Ադրբեջանի միջև այն հայկական կողմից ովքեր ալի եւ այդ խաղեր են տալիս, որտեղ գիտեք վախեցնելու, հուսահատեցնելու համար, ասենք Նիկոլ Փաշինյանը, որ ադրբեջանական նարատիվ հնչեցրեց, Ալիևի հաստ բան ունենք, տեղեկություններ ունենք, որ միակողմանի բացվելու ճանապարհ, որ բացվելու է եւ Արցախը հայատապելու։ Ալիևի ծրագիրը Նիկոլ Փաշինյանն են չեցնում։ Հիմա խո դեղին մամուլի խմբագիր չի, որ ասի չասի, թե այդ տեղեկությունները որտեղից են։ Ասա մենք տեղեկություններ ունենք, որ Ալիևի ճանապարհը միակողմանի բացվելու է, Արցախը դատարկեն։ Դա Ալիևի ծրագիրն է։ Նիկոլ Փաշինյանն են չեցնում կառավարությանից։ Ինչի՞ է իջնել։ Որ Արցախի ժողովրդին հուսահատեցնի։ Այդ նույն ծրագիրն էլ այս տղաների փախց։ Այդ տղաներն եղել են միջազգային հետախուզման մեջ, որտեղ ֆուտբոլային թիմը դրոշի տրորել է, և դրա համար միջև մի քանի տարի ազատազրկում ալ։ Ինչ ես կարծում, ինչի համար են մի քանի օրով, 10 օրով ազատազրկ։ Սա պայմանավորված խաղ է եղել։ Եթե գիտեք այդ մարդիկ միջազգային հետախուզման մեջ, ինչու եք, այդ անցակ է, դա անօրինական է, ինչու եք դուք դրանով անցնում, դուք դրանով, ասենք, ադրբեջանցին ներկայացնում անձնագիր։ Ասենք մի անգամ ասենք հասկանում ենք, որ Կարմիր Խաչը անհետացկելի հիվանդ է, հիմա ուսանողները, վաղը միս բարեկամները, ասենք լեգիտիմացնում ենք, չէ՞, այդ բան անցակետը։ Երկրորդը, ինչու նրանց Ադրբեջան չտարավ Բաքու, որ նրանց ասենք դատարան ոնց որ միուսներին, ոնց որ մոլորված զինվորներին, ասենք Վագև Խաչատրյանը կկանգնի դատարանի առաջ։ Հա, չէ, խոսք է այս հիտասարդներին, ես չեմ ուզում, որ այս երեխան տղաներին տանեն նստան, ես ուղղակի ասում եմ, որ այստեղ պայմանավորվածություն է եղել, այս ամբողջը մի բան են գործում, ոնց որ համագործակցված են գործում, թե Արայիկը, թե Նիկոլ Փաշինյանը, դա արդեն ես չեմ կարա իմանամ, թե նա, բայց որ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում հուսահատեցնում Արցախ, լավ, ու ինչի են ներկայացրել այդ խնդիրը, եթե դու ներկայացնում ես հարցը ու բան չես անում, այդ ձենց ասում ես, ես ինչ վատ վիճակա, վախ, ես ինչ օրն ենք ընկել, ու չես ասում լուծումը, դու ինչ ես, դանով ինչ օգուտ ես տալու, Նիկոլ Փաշինյանը դա չի հասկանում, բայց ինչու է հնչեցնում կառավարության նիստում, նախ լրագրող չի, որ ասի գիտեք, այս իրավիճակ, ինչու՞ է լուծումը եկել, են մեր փոխարեն են փորձում այստեղ, ես ասում եմ, Արցախի արդի լուծում Երևանում է, միջև էս Նիկոլ Փաշինյանի իշխանություն չերածվի, մենք ոչ միայն Արցախն ենք կորցնելու, այլ Սյունիքը, կարող է Երևանի մի մասը, Տավուշից տարածքներ, Սևանալիճից, այն 10,000 քառակուսի կիլոմետր, որ եղել է ծրագիրը, որ նախկինում այդ Հայաստանը փորձել են սարքել, ոնց որ ասած 10,000 կիլոմետրանց փոքրիկ, որ ուզում են հայկական պետությունը վերացնել, այս ծրագիրը ոնց կարելի չի իմանա, 18 թվականին, որ Սերժ Սարգսյանը իշխանությունը մատուցում էր Նիկոլ Փաշինյանին, միջև էլ Կարեն Կարապետյանն էին ուզում տալ իշխանությունը, այդ ամբողջ ծրագիրը, 13 թվականին Սերժ Սարգսյանը ընտրություններով չընտրվեց, այդ ժամանակ ճգնաժամը խեղդում էր, իսկ ինչ էին անում այդ իշխանությունը։ Իսկ հիմիկվա ընտրություններից փաստորեն ինչ ակնկալիք ունեք դուք։ Ես ասեմ, որ չեմ տենում ինձ իսկական, ինձ իրական մեծ պայքար, ասենք հասկանում ենք, որ մայր Հայաստանը, որ ասենք իրական քաղաքականացնում է, ճիշտ անում և քաղաքականացնում է, որտեպսա քաղաքական պայքարը,
ասենք այն ովքեր միայն վերածում են Երևանի վերելակների տրանսպորտի, ասֆալտի խնդիր, նրանք իրականում խաղում են Նիկոլ Փաշինյանի խաղը։ Ես ասեմ, այդ քաղաքական 14 ուժերից 7-ից 8-ը Նիկոլ Փաշինյանի հետ հաճախորդներն են, որոնք մտել են ձայներ փոշիացնելու համար։ Ընդամենը խորհրդարան ա մտնելու 3, առավելագույնը 4, առավելագույնը 4, որովհետև կարող է ես ավելի հավանական 3, բայց կարող է 4 քաղաքական ուժը, եւ ոչ մեկը չի կարող 50% ցայն տանել։ Եթե ԿՊ-ն 50% ցայն տա, դա նշանակ մանդրությունները ոչ թե կեղծված են, այլ ամբողջությամբ են կեղծված։ Այսօր ԿՊ-ի քարվարկանիչը Երևանում 13%, հա։ Եթե այդ թաղային հերունակությունները, միուսները, այդ օլիգարխները, պետական ապարատը բանակին պտտեն, ասենք, ամբողջ օրը պտտեն գաղտնիության անվան տակ, կարող է հասնել մինչև 30% կամ նույնիսկ 35%։ Այսինքն ԿՊ-ն ձեզ չունի շանսեր։ Նախ ԿՊ-ն չունի շանս, հետո Տիգրան Ավինյանն էլ խարիզմատիկ բան չի։ Նա չունի խարիզմա։ Իսկ ով է լինելու ըստ ձեզ, ով կա որպես ընդդիմություն։ Ես ասում եմ, Ռոբերտ Քոչարյանի ավելի շուտ աջակցությունը վայելող Մայր Հայաստանը, չէ՞։ Մայր Հայաստանը համարվում է ընդդիմություն։ Այն, բայց հասկանանք, որ Ռոբերտ Քոչարյանը Ռուսաստանի, ասենք, մարդն է, այդպես ասենք, էլ Ռուսաստանի նա ժամանակ տրվեց մեր բոլոր ինքներ համարում, որ իր Պուտինի մեջ քիմիա կա, այդպես հիշում ենք։ Հիմա ասեմ, իսկ ես մտածում եմ, չեմ ուզում որևէ մի այլ ուժի գովազդանել, իմ դառնա իրանց համար, բայց ասում եմ, բայց հաստատ Մայր Հայաստան մտնելու է, եւ ԿՊ-ն մտնելու, եւ եւս մեկ ուժ, որը չի համագործակցելու ԿՊ-ի հետ։ Այս ընտրությունները հնարավոր չի Հայաստանում ընտրությունները իշխանապողություն անել, բայց ընտրությունները կարող են սկիզբ լինել, պատճառ լինել, եւ որ դառնա իշխանապողության։ Նայեցեք, այս փոքր կուսակցությունը Ալբանիա գոր Նիկոլ Փաշինյանի հետ գնում են միշտ խորհրդակցում, այս ամեն ամիս մի քանի անգամ նկար արտախորհրդանականները ուժեր, նրանք ինչ ուժեր են, որտեղ է տեսել նրանց ուժը, նրանք գրպանային կուսակցություններ են գնում են Նիկոլ Փաշինյանի հետ նկարվում, վերջում կարող է, չգիտեմ, իր այդ հացուցիչը են անում ինչ, բայց մի բան էլ կա, այստեղ նայեցեք ովքեր Նիկոլ Փաշինյանի իշխանության են բերել, նրանք չեն մասնակցում ընտրության, դա էլ աջակցություն Նիկոլ Փաշինյանին։ 18 թվականի մայիսի 8-ին Նիկոլ Փաշինյանին ձայն տվեցին Ելք Դաշինքը, Դաշնակցությունը, Բարգավաճը եւ հանրապետականի ձայները, պակասող ձայները տվեց հանրապետական։ Հանրապետական այսօր ընտրություններին չի մասնակցում, ինչու չի մասնակցում, դա էլ հայտնի չի։ Որտե՞ղ եթե հանրապետական մասնակցեք, պատկերացրեք այն ձայներ բերող թաղային տասովշիկներ, ում համար են վազելու։ Նրանք միշտ վազել են հանրապետական հիմա։ Հիմա ԿՊ-ի համար են վազում։ Պատկերացրեք, նրանք հիմա սկանգնելու են ընտրության առաջ։ Չէ՞, հիմա ասում են Երևանում, ասենք, Մհեր Սեդրակյանը, Թոխմախի Մհերը աջակցում է ԿՊ-ին։ Այն ժամանակ եթե լիներ, հիմա Թոխմախի Մհերը ում պետք է աջակց, հանրապետականներին թե ԿՊ-ին։ Այդ հետո դա նշանակում է աջակցություն, թաքնված աջակցություն Նիկոլ Փաշինյանին, եթե քաղաքական կուսակցություն խորհրդանում կա, ներգրավված է, բայց ընտրությունների չի մասնակցում։ Ինչ անում խորհրդանում։ Այսինքն ընտրությունների չի մասնակցում։ Նույն Բարգավաճը հայտարարել է, որ չի մասնակցում։ Այդ հասկացանք, որ չի մասնակցում։ Եվ նաև Դաշնակցությունը չի մասնակցում։ Կամ պետք է դու սկաս փողոցային պայքարանես, կամ պետք է գնաս ընտրության, բայց դու այնն էլ չես անում, սեպտեմբերի 2-ին հավաքես, ասես վիճակը կրիտիկական է, օրհասական է, բայց հավաքը 10 օր հետո անենք։ Եթե վիճակը կրիտիկական է, օրհասական է, ինչու ես հավաքը 10 օր հետո անում։ Լավ, այս դեպքում հետևենք ընթացքին, հետևենք զարգացումներին, կանրադառնանք արդեն ընտրությունից հետո արդյունքներին, կտեսնենք ինչ ստացվեց։ Ես ուզում եմ անպայման հասցնենք մեր հաղորդման ժամանակ անդրադառնալ վաղը ուսումնական տարվա մեկնարկն է, եւ հանրակրթական խնդիրներին անդրադարձել ենք շատ անգամներ։ Այսօր համացանցում կար մի ծնողի, Գոհար Մարտիրոսյանի գրառումը, որի հույսը դարձել է իր գրառում նրանք, ովքեր կտարածեն ինչ-որտեղ աղմուկը բարձրացնեն, եւ լրատվամիջոցները, որոնք կարադրանան այդ խնդրին։ Խնդիրը հետեւյալում է, որ ուսումնական նոր տարի, ինչպես ինքն է գրում, 2-րդ, 5-րդ, 7-րդ եւ 10-րդ դասարանցիների ծնողների համար սկսվեց տհաճ անակնկալով։ Խոսքը 16 առարկաների դասագրքերը, որ փոխվում են եւ տպագրված են այդ դասագրքերը, դրանք պետք է լինեն էլեկտրոնային տարբերակով։ Ծնողները մտավախություն ունեն, որ հետագայում ամբողջ ծավալը չի տպագրվի,
երեխաների մի մասը կմնան առանց դասագրքի եւ ծնողները գտնում են, որ այս ամբողջ ծանրությունը, այսինքն այդ էլեկտրոնային տարբերակներով տպել եւ երեխաների որոշակի ձեւով մի փոքր կրթությունը ապահովել, ընկնում է ծնողների վրա։ Եվ որպես 7-րդ դասարանից ծնող պահանջում եմ նախարարությունից սեփական վրիպումը ֆինանսական բեռի տեսքով չթողնել ծնողների ուսերին, ինքնուրույն գտնել միջանկյան լուծում, միջև կտպվի դասագրքերի անհրաժեշտ քանակը։ Սա ինչի մասին է խոսում։ Մենք մյուս փոփոխություններին էլ դեռ կանրադառնանք։ Սա նշանակում է նույն այն բարդակ վիճակն է, որ կա բոլոր ոլորտներ։ Ասենք պաշտպանության նախարարությունում բանակում սպանություններ, մարտական ոչ մարտական պայման, դպրոցներում բարդակ վիճակ, որովհետև ինչ ԿԳՄՍ նախարարություն։ Ես սրանց ասում եմ ՉՊՋ-ի նախարարություն, ԿԳՄՍ նախարարություն։ Այսինքն կրթություն, գիտություն, սպորտ, մշակույթ։ Եվ ով է նախարարը, Ժաննա Անդրեսյան։ Ժաննա Անդրեսյան մանկավար կան կրթություն ունի։ Ժաննա Անդրեսյան դասավանդած կա, հոգեբան է, մասնագիտություն։ Եվ ինչ անում Ժաննա Անդրեսյան։ Միջոցառումներ են գնում, վարչապետի գավաթ, այս ինչի գավաթ, միջոցառումներ է մասնակցում։ Նա դպրոց գնացել է Ոսկե Պարի դպրոց, եւ մի տարի առաջ գնացել դպրոց չի մտել, ուսուցչանոց չի մտել։ Պատկերացնում եք, նախարարը գնում է դպրոց, ուսուցչանոց չի մտնում, ուսուցիչներին հարցնի, ասի, ի՞նչ խնդիր կա։ Ինչ հարցեր ունեիք։ Լավ, սա զուտ նախարարի չէ կախված այս ամբողջ վրիպումները, թե համակարգը։ Համակարգը այսօր ասեմ, ուսուցիչները գնում են նրանք, մանավանդ ժամանակամերձ հեռավոր։ Այս ժամանակամերձի հետ կապված։ Ովքեր գնալու տեղ չունեն, որովհետև այնքան ցածր աշխատավարձ է, որովհետև սովորաբար ասում են, դե ամուսինը լավ գործիակի նկարա դպրոցում է լինի, այսինքն եթե ամուսինը բիզնեսմեն է, կարա տունը պահի կինն էլ, ասենք դպրոցում աշխատի։ Որտեղ արդեն դպրոցներին տղամարդը ուսուցիչ չի մնացել, ասենք չի մնացել։ Հիմա այլ նոր օրենք են ընդունել, որ ասենք միջնակարգությամ օրինակ Տավուշի մարզում դա 133 հոգի են։ Մենք խոսել ենք, այո, եթե թեման խոսել ենք։ Հիմա զինվեկներն են նույնպես, կան զինվեկների փոփոխություն, որոնք միջնակարգություն ունեն։ Դե այդ խնդիրը եղել է, բայց ինչու եք սրում առանց այն ուսուցիչների խնդիր կա։ Հիմա դասագրքերը ինչու չեք տպագրել։ Ինչու՞ չեք մրցույթների ժամանակին անցկացրել։ Եվ ո՞վ պետք է պատասխանտա։ Երբ որ ասենք ԿԳՄՍ նախարարը իր գործը չի արել, ո՞վ է մեղավոր։ Ինչու՞ ժամանակին չեք արել, ինչու՞ են մարտիկ չեն նշանակվել, որ ժամանակին այդ առակայական չափորոշի նոր չափորոշի, որ Տավուշի մարզում փորձարկվա այդ դասարանները։ Այն որոնք փորձարկվել է եւ արդյունքներ ինչպիսին է եղել, ոնց էր թե գործը։ Ես ասեմ, եղել են Տավուշի մարզի դպրոցներում, ես ներքին աղբյուրներից գիտեմ, որ շատ դժգոհություններ կան, շատ խնդիրներ կան, այդ մասին չեմ ուզում շատ բարձրաձայնել, որ շատ խնդիրներ կա։ Հիմա այլ ուրիշ բան են մտցրել դպրոցներում, բացի տնօրենից կա նաև վարչական հարցերով զբաղվող տնօրեն խնդիր կազմակերպիչ, որը ինքն է բոլոր այդ հարցերը լուծել։ Փաստորեն երկիշխանություն են մտցրել դպրոցում, նյութական ռեսուրսները, դպրոցի այդ խնդիրները, ֆինանսական բոլորը այդ պաշտոնյանը անելու, տնօրեն միայն ուսումնական գործընթացով։ Փաստորեն խնդիրներ են առաջացնել։ Այս իբր նոր կարգ են հաստատել տնօրենների ընտրության նոր կարգ, որ պետք է տնօրենները ներկայացնեն իրենց ծրագրերը, բան նախարարությունը պետք է տեսնի ծրագրերից ո՞րն է ավելի իրականանալի։ Երբ որ տնօրեն գրում, ասենք դպրոցի շենքը վատար վիճակում, տնօրեն գրում է, որ պետք է նոր օգել, բայց պետական բյուջեից փող չտրվում։ Փող չտրվում, ինչպես նոր օգել։ Ես գրել եմ քանի անգամ բարեկամովանի դպրոցի տանիքը 2 տարի ամենահեռավոր 2 տարի նորոգել էին իրանց Ստավրոպոլ քաղաքում բնակվող բարեկամացիների հանգանակած փողերով, կիսատեր մնացել, վերջը այնքան գրեցի, պետությունը չօգնեց, պետական բյուջեն իրանք տարեկան Տավուշի մարզպետանը 60 միլիոն դրամ պարգևավճար հաստանում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի հարսանիքի քավորի դասընկերին նշանակելը մարզպետ, որոնք նախկինում էլ են ստացել, բայց այդքան շատ չի եղել, 60 միլիոն դրամ պարգևավճար։ Ինչի համար են ստանում այդ պարգևավճար։ Երբ որ չսարքեցին այդ դպրոցի տանի, այդ մարդ ինք գրածներից արդեն հոգնած, այդ գյուղացիք հավաքվեցին, իրանք իրանց ուժերը, հա, ուղղակի ամոթարին երի ամեն անգամ ես գրում եմ, այդ խնդիրը նորից գնում է, նորից բարձրաձայնվում է, եւ իրանք բան չարին։ Հիմա ինչպես են կարողանալու օգնել այս ծնողին, ծնողներին, որովհետեւ հույսները լրատվամիջոցներն են եւ ամեն դեպքում կա։ Ինչու ուսուցիչները այս միջև հիմա այսքան, Հայաստանում 31,000 ուսուցիչ, կարող է թիվը մի քիչ ավել պակաս։ Ինչու չեն անակրտական դպրոցների մասին։ Ինչու չեն հավաք իրենց մի հատ գործուն արմիություն ստեղծում, որ իրենց իրավունքները պաշտպանեն, իրենց աշխատավարձը բարձրացնեն, այս խնդիրը դնեն, բանի նախարարին ժամկետ տան, վերջնաժամկետ ասեն, միչև այս
ասենք, ընդհանրենք միջև հոկտեմբերի 1-ը բոլոր դասագրքերը լինեն տպագրված եւ բաժանված դպրոցների։ Ինչու՞ չեն անում։ Ուսուցիչները, գիտեք, նրանք են դասերակում սերունդ։ Երբ որ Ֆրանս-Պրուսական պատերազմը 1877-71 թվականին Պրուսիան հաղթեց եւ Գերմանիան միավորվեց, Բիսմարկն ասեց, այդ գերմանացի զինվորը, պրուսացի զինվորը չհաղթեց ֆրանսիական զինվորին, դա պրուսացի ուսուցիչը հաղթեց ֆրանսիական ուսուցիչին։ Երբ որ ուսուցիչի հաղթանակն ամենապետական պաշտոնյան ուսուցիչն է, այսօր մեր ուսուցիչները ինչ վիճակում են։ Անթադ լսում ենք, այս նախարարի աշխատավարձ կրկնապատկեցին, պարգևաճաններ, այս իրանց կառավարական դաչաները միլիոն դոլարներով ռեմոնտ արեցին, վերանորոգեցին, իրանց կաբինետները վերանորոգեցին, խի գոմում էին աշխատում։ Այդ ինչ, այդ որտեղ էին ապրում, որ այն որ եկավ Սերժ Սարգսյանի պալատը տեսավ, զարմացավ ու 2 միլիոն դոլար դուրս գրեց, որ ռեմոնտ տալի։ Խի Սերժ Սարգսյանը այդ այդքան վատ տեղ էր, որ վատ տեղ էր, խի գցում ուղիղ, եթե Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ծնողները ինչու՞ չեն այս հարցերով կանգնում։ Ուսուցիչները ինչու՞ չեն կանգնում։ Այդ իրանց արմիություն, որ մենակ արմիությունը ձևական ունեն արմիություն, ինչ որ նենց բաներ անում, նենց ինչ որ էքսկուրսիա կազմակերպում, բայց ինչու՞ չեն կանգնում այս խնդիրները բարձր։ Այսինքն ուսուցիչն էլ պետք է սովորի իր իրավունք, այսինքն բացի սովորել կարողանա իր ոտնահարված իրավունքների մասին բարձրաձայնել եւ հիմա ինչ այսքան բան ա եղել, ասենք ինֆլացիա էլ է, վերջի 10 տարում ինչքան 100% եմ ասում, ուսուցիչի աշխատավարձ չի բարձր։ Բայց 10 տարում ինչքան կներա փոխվի։ Բայց ինչի՞ չեն բարձրաձայնում, ասենք մտածում են, որ ասենք, չգիտեմ, շատ դասաժամ է, նաև դպրոցներում կառավարում շատ սխալ է գնում, մասպետաններին ենթակայության տակ ինձ դիմել են, որ ուսուցչուի է դիմել, ասում է դասղեկություն չի տալի, տնօրեն դասղեկություն իրավ տա։ Այն ինչ որ այդ դասղեկության հետ վճարման հետ կապված էլ որոշակի փոփոխություններ են տեղ ունեցել, ես էլ եմ, ինձ էլ են զանգահարել, պարզապես թող ուսումնական տարից սկսվի, խնդիրները մի փոքր բարձրանան։ Հա, պաստորեն, եթե ամփոփենք, ամփոփում ենք, որ ինչպես դուք եք ասում, բոլոր ոլորտներում բաց թողի վիճակը, ոչ մի առաջընթաց չկա, խոսեցինք հարակրթական դպրոցի մասին, Արցախի շրջափակումը դեռևս կշարունակվի, քանի դեռ մենք ինքներս չենք որոշել մենք ինչ ենք ուզում եւ ինքներս մեր վրա չենք մեր հույսը դնում, այլ մեկ ռուսներին ենք, մեկ արևմուտքին, մեկ Ֆրանսիային, այսպես հարակրթական դպրոցներում դա պաստորեն ուսումնական տարին չսկսված արդեն խնդիրների մասին բարձրաձայնում են ծնողները։ Բանակում ունենք լուրջ խնդիրներ, այս վերջին մահվան դեպքերը, մեկ ամսվա ընթացքում 6 ՀԶ, իսկ ըստ իրավապաշտպան Ժաննա Անդրեասյան, Ժաննա Ալեքսանյան 57 ոչ մարտական գործողությունների ժամանակ մահացած տղաներ են, պաստորեն սա խոսում է իրոք անհանգստանալու եւ մտածելու տեղիք է տալիս։ Գուցե այսօր այսքանով մենք խնդիրները բավականին շատ են։ Եվ գուցե անդրադառնանք ամենավերջում, թեկուզ Տավուշում այս պահի դրությամբ Տավուշի բնակիչը ինչ խնդիր ունի։ Եթե ամենամեծ խնդիրները հիմնականում գյուղատնտեսության մեջ են, սահմանակոտում փարկ ասում այս պահին կայուն վիճակ, կայուն հարաբերական կայուն վիճակ է, ոռոգման ջրի պակաս խնդիր ունենք, աճեցրած բերքը իրացնելու խնդիր, որովհետեւ Արատյան դաշտը հանում է, աճեցնում է Գազար, հանում է Բազար Երևան, իսկ Արատյան Տավուշում բերքը իրացնելու հետ կապված շուկա, որպես այդպեսին չկա, քաղաքակարգտային կայաններ շատ, այս տարի այնքան վնասներ եղան, 5 տարվա մեջ Նիկոլ Փաշինյանի իշխանության 5 տարի մի քաղաքակարգտային կայան չի տեղադրվել, եւ Իջևան Լուսաձոր մեծ ահավոր կարգ ջարդեց, այդ եւ կարկուտ, եւ սելա, եւ ոչ մի կայան չկա։ Փաստորեն Տավուշի մարզը միայն նոյեմբերյանի տարածաշրջանում, նոյեմբերյան համայնքում մենակ կան այն էլ նախկինում են տեղալ 16 հատ հակակարգության, իսկ ոչ մի տեղ չկա, Վերթում չկա, Վերթ համայնքում, Իրաք յուղերով, Դիլիջանում չկա, Իջևանում չկա, բայց ինչի՞ չեք դնում։ Մի ժամանակ գովերքում էին հակակարգտային ցանցեր, այդ էլ կիսաթողեցին, Նիկոլ Փաշինյան ողրոկման բանը, Կաթիլային համակարգա գովերքում, Խելացի անասնագոմեր, այն օրը հարցրել եմ, դիմել եմ մարզպետարան, ասել են ընդամենը մի 2-3 հատ տեղ Խելացի անասնագոմերի ծրագիրանում, գյուղացիներին ասում են, ձեր պապական ծառերը հանեցեք, նորը տնկեցեք, նենց գիտեք ինչ, մարդը գյուղատնտես չի, բայց գյուղատնտեսական խորհուրդներ ա տալի, մոշը անգլերենը վաճեցրեք,
իրացրեք, անգլերեն աճեցրեք, չգիտեմ, բանին, ասմո, կաթիլային համակարգ, ծարեր, պապական ծարերը հանեցեք, մենք տնկիները կտանք, պապական ծարերը հանեցեք, հիմա բան արեք, այդ նոր խելացիկ անասնակոմերը ստեղծեցեք, եթե ոչխար եք պահում, օգուտ չտալի, ուրեմն ոչխար սխալ եք պահում, այնա լավ, այսքան էլ էս իշխանությունը, այսքան ոչխար պահում, որ կմեն իրանց ընտրում և ընտրություններով, փաստորեն ոչխար են մարդիկ, որ այն մարդիկ, որոնք չեն հասկանում, որ իրանց այսքան խափած մարդկանց կմեն նորից ձայն են տալի, որ 3000 դրամի համար քիչ անում ոտքերը պաչեն Նիկոլ Փաշինյանի 3000 դրամի համար, իսկ որ միլիոնավոր դրամներով իրանք պարգևավճարներ են ստանում, արտասահմանային բալի կազիններում, չգիտեմ որտեղ իրանք կայֆեր են անում, իրանց բան են անում, ֆեստիվալներ են անում, այս տարի մենակ բանը, վարչապետի աշխատակազմը 85 միլիոն դրամի կոնյակ է խմել, թե ինչ արել, այդքան ազգային ժողովն էլ անդհատ են կոնյակ խմում, այդքան 85 միլիոն դրամի կոնյակ են խմել, նվերներ են արել, բայց այս գյուղերում 3000 դրամի համար մեկ էլ տեսնես մի սպիտակ մազերով կին գալիս է, այ ցավը տանեմ 3000 դրամի համար, ես ինչ ես արել, 3000 դրամի ինչ առնում, այս մի հատ փոքր կտոր ես քան կարա քառնում, կամ որ դեղեր առնում, այդ ծեր մարդիկ իրանց դեղերը, ասում են, թոշակը ընդամենը պետական բյուջեից գնում է դեղատներն էլ, այդ մարդիկ սա հիվանդ են, չէ, տարիների ընթացքում հիվանդությունը, բայց 3000 դրամն ի՞նչ է, որ դուք տելևիզոր ցույց էլ տալիս են, մարդիկ ասում են, այ տեսեք ժողովրդի, չգիտեմ, դա կամ խելքը ցնդած այդ մարդիկ ու տարիքի հետ, որովհետև տարիքը մարդուն խելացի չի սարկում, խելացի մարդուն ավելի ախելա, հիմարին էլ ավելի հիմար է սարկում, գրում են 3000 դրամի համար ոտները պատչում, ասում են, ես ի՞նչ արի, վայ քորանամ ես, 3000 դրամն ի՞նչ է, բայց ո՞նց է իրանց աշխատավարձները 7 դարան միլիոն ու կես, ասենք նախարարը ի՞նչ անում, ասենք Վահան Քերոբյանն ի՞նչ անում, որ միլիոն ու կես աշխատավարձ հաստան, մի հատ էլ ամեն տարի էլ մի քանի անգամ էլ, կարող 10 անգամ պարգևավճար հաստան, ի՞նչ են արել, այն է շինթուրթյուր, Երևան 6500 շենք են սարկում, ում համա են սարկում, ով ապրել մեջ շենքերում, գյու կամ գյուղերն է դատարկվելու կամ ստեղ, իսկ սա սարսափելի բան է, կամ էլ թուրքեր են գալու ապրել, չգիտեմ ովքեր, նայցեք, ժամանակը ցույց կտա, վաղը քանի որ ուսումնական տարվա սկիզբն է, գուցե ասելիք ունենաք, որքան էլ հոսահատ խոսեցինք այսօր, բողոքեցինք ավելի շատ իրավիճակից, քան թե լուծումները քիչ թե շատ ցույց ենք տալիս, բայց կարծես թե դրանք դեռ չեն իրականանում, ամեն դեպքում վաղը ուսումնական նոր տարին, վաղը մեր երեխաները անհոգ պետք է կարողանան, պետք է նոր երկի, նոր սերունդ, ավելի կիրթ, ավելի հասկացող, ավելի տրամաբանող, ավելի համարձակ, որովհետև այս համակարգը 30 տարվա այս համակարգը, եւ կրթական, եւ քաղաքացիական կրթության, եւ մեդիա կրթության, մեդիա գրագիտության չի արդարացել, որտեղ մենք ունենք հասարակություն, որ կամ քաղաքանապես չի հասկանում, կամ սկզբունքներ չունի, հիմա նոր սերնդին, վաղը այն առաջին դասարանցիններին, բոլոր այն աշակերտներին ցանկանանք, որ շնորհավոր ենք ուսումնական տարուն եւ բուհերի, քոլեջների, բոլորին շնորհավոր ենք, եւ ուսուցիչներին, որ իրենց այդ դժվար առաքելությունը իրականացնում են, որ ծանր գործը անում են, իրենց շատ դժվար է հիմա ես պայմանում, երբ որ ամեն մի երեխի ձեռքը սոտ բջային հեռախոսով կարող է թաքուն նկարել, ուսուցչին ու գծել, հայտարակել, ուսուցչի ամեն պահի կարող պետք է ուշադիր ու զգոն լինի, բերենք բոլորին շնորհավոր ենք եւ ասենք մաղթենք, որովհետեւ մաղթենք հաջողություններ ուսումնական գործընթացում, որովհետեւ կյանքը փոխվելու է, այսպես էլ չի մնա, չի կարա այսպես մնա, ընդ որում այս տարվանից նաեւ հոգեբանական ծառայություն կներդրվի բոլոր դպրոցներում, տավուշը փորձարկվել է արդեն, չգիտեմ, դե հիմա առանձնակի չեմ կարող ասել, բայց որ դեպքեր են եղել, ասենք Սեփքարում, ասենք աշակերտուհին դուրս եկել դպրոցից, հետո կախվեց, ասենք դպրոցներում, ասենք այդ ինչու այդքան պետք է շատ ավելի ուշադիր լինեն յուրաքանչյուր աշակերտի համար, այսինքն դուք ողջունում եք ամեն դեպքում հոգեբանական ծառայության ներդրումը դպրոցում, կյանքը ցույց կտա բոլոր դեպքերում, ամեն բանի ժամանակի մեջ է փորձարկվում, եթե ներդրվել ամբողջ ունենք, հետո կերևա, եթե միշտ է կարող, ճիշտ աշխատել, ճիշտ աշխատել, ես ասում եմ, ցանկացած դպրոցը այսօր ամենաշատը բոլորի ուշադրության կենտրոնում է, դպրոցում խնդիր լինել դեպքում հասարակությունը մամուլը խրովահույս վիճակի մեջ է հայտնվում, եթե մի դեպք կանում դպրոցին են մեղադրում, այսօր թմրամոլությունը նաև աշակերտների, քանի որ այսօր անչափահաս աղջիկները Երևանում թմրանյութ են տարածում Telegram ալիքներով, այդ անչափահաս աղջիկները ընտանիքից են դուրս եկել, նաև ուսուցիչները, դասեկները պետք է ուշադիր լինեն, ոնց են իրանց աշակերտուհիները թմրանյութեր տարածում, այդ թմրանյութեր տարածողները դրանք ծանր հանցանք համարում,
ասենք թմրանյութը դա նույնիսկ ես չգիտեմ Հայաստանն այսօր 2-3 մեծ խնդիր ունի, մեկը այդ համընդհանուր բարդակն է, որը իշխանության կողմից կառավարվող քաոսը, թմրամոլությունն ու խաղամոլությունը, որը այսօր մեր երկիրը քանդում են, երբ դա չգիտեմ հարկերը գնում է բանին, ասենք խաղամոլության պետական բյուջե այնտեղից մսխում են, բայց մարդկանց ռեալ ընտանիքների տներ են քանդում, այդ մարդիկ իրանց կամուրջներից կցվում են կամ ինքնասպան, ամեն օր լսում ես մի շենքից մեկը կցվել է, այդ ամեն մի նման դեպքի հետ մի ողբերգություն կա։ Ամեն դեպքում, ինչպես դուք ասացիք, վաղվանից ժամանակ սկսվում է մեր կյանքում նորից կրկին նոր փուլ, կարծես թե տարվա սկիզբը միշտ մենք համեմատում ենք դպրոցի հետ, յուրաքանչյուր իր երեխային է, երբ ճանապարհում դպրոց կամ ուսանողին բու, այնպես որ ամենակարևորը անվտանգ լինեն մեր սահմանները։ Արցախում էլ է սեպտեմբերի 1-ը մեկնարկելու է ուսումնական տարին, այդպես են որոշել, բայց պետք է լինի մշտական դիտարկումներ, որտեղ երեխաների թեր սնունների հետ կապված կարող է խնդիրներ առաջանալ և շատ արագ որոշումներ կարող են փոխվել, կամ դպրոցները փակելու, կամ դասարան անել, կամ մի խոսքով հուսանք, որ բեռներ Արցախ կմտնեն, հուսանք, որ փաստորեն անցած տարվանից ամբողջ ուսումնական հաստատությունների այդ աշխատանքները խաթարվեց Արցախում, երեխաները զրկվեցին նաև իրենց սովորելու իրավունքից, հուսանք, որ խաղաղություն կլինի, հուսանք, որ Արցախ կստանա հումանիտար օգնությունը, հուսանք, որ աշխարհը, ամեն դեպքում աշխարհի վրա ելենք որոշակի հույսեր դնում, եւ ամենակարևորը կունենանք համախմբում եւ բոլորս այս իրավիճակից դուրս կգանք պատվով։ Եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sarkը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով ClearsUSA.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապ օգնություն։ Բարև ձեզ, ես Մանվել եմ, Հակոբյան 44-օրյա պատերազմի մասնակից, ես առաջի կարգի հաշման դամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն և վերականգնողական բուժում, դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման և մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո, խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։